ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2026 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում և լրացում, ինչպես նաև կառավարության 2025 թվականի համար 1910 որոշման մեջ փոփոխություն և լրացում կատարելու մասին որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է 172 միլիոն դրամի վերաբաշխում իրականացնել, Երևանի քաղաքապետարանին գումար հատկացնել Հրազդանի կիրճում հանգստի գոտու կառուցման համար։ Առաջարկում եմ նախագծի մանրամասները պարոն վարչապետ ներկայացնի Երևանի քաղաքապետը։ Համեցեք, պարոն Ավինյան։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, տվյալ նախագիծն իրականացվում է Հրազդանի կիրճի սկզբնամասից հաշված մոտ 5,5 կիլոմետր հեռավորության վրա, Արաբկիր վարչական շրջանում, այն հատվածում, որտեղ միասին, պարոն վարչապետ, մենք ունեցանք այցելություն։ Ծրագիրը ներառում է կիրճի բարեկարգման ընդհանուր ծրագիր, նոր լանդշաֆտ և ճարտարապետական լուծումներ, հարմարավետ զբոսայգի, հանգստի գոտիներ, սպորտային միջոցառումների անցկացման հարթակներ, կինոդիտման վայր, ինչպես նաև սրճարան, որը կդառնա սոցիալական շփումների կենտրոնը կիրճում, և նմանատիպ ենթակառուցվածքի կարիք այնտեղ կար և բազմաթիվ այդ կիրճում սպորտով զբաղվողների նաև պահանջն ու խնդրանքն էր սա, պարոն վարչապետ։ Ընդհանուր առմամբ սա մեր ընդհանուր կիրճի վերակազմավորման, վերաձևավորման կոնցեպտի մեջ է մտնում, և հիշեցնեմ նաև, որ մենք իրականացրել ենք խորը վերլուծություն ամբողջ կիրճի վերաբերյալ, ֆլորան և ֆաունան ենք ուսումնասիրել, մշակութային ժառանգություն հանդիսացող հատվածները, հստակ սահմանագծել ենք կիրճը և սպասում ենք շրջակա միջավայրի նախարարության կողմից օրենսդրական փոփոխություններին, որից հետո Երևան քաղաքի ավագանին ամբողջ կիրճը կճանաչի համայնքային հատուկ պահպանվող տարածք, և այս կոնցեպտուալ այս կարևոր կետերից մեկը նաև ձեր առաջարկությամբ իրականացվում է հենց այս հատվածում, որի մասին խոսեցինք, սա է ընդհանուրը։ Շնորհակալ եմ, պարոն Ավինյան։ Հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ մենք Երևան քաղաքում երեք խոշոր բնապահպանական և, այսպես ասած, կյանքը ավելի հարմարավետ դարձնելուն ուղղված երեք խոշոր ծրագիր ունենք։ Դրանցից մեկը Հրազդան գետի կիրճը հատուկ պահպանվող ռեկրեացիոն հանգստի գոտի դարձնելն է, հաջորդը Դալմայ այգիների հետ կապված խոշոր քաղաքային անտառ պուրակ ստեղծելու մասին է և հաջորդը Նոր Նորքում, նախորդ կառավարության նախորդ նիստերից մեկում մենք խոսեցինք արդեն վերադարձված հողերի վրա, Նոր Նորք հասցի, Նորք Մարաշում, այո, ավելի քան 7 հեկտար տարածքի վրա էլի անտառային, քաղաքային անտառ պուրակ ստեղծելու նախագծի մասին է, և ըստ էության այս հատվածով մենք կարող ենք արձանագրել, որ առնվազն Հրազդանի կիրճի մասով սկսում ենք նախագծի իրականացումը։ Այստեղ կարևոր է նաև այն, որ տվյալ հատվածը ինքը արդեն ապրում է որպես այդպիսին, այսինքն և հատկապես շաբաթ կիրակի օրերին, նաև աշխատանքային օրերին մարզվող, վազքով, քայլով զբաղվող, հեծանիվով զբաղվող, ձկնորսությամբ զբաղվող մեր քաղաքացիները հիմնականում կենտրոնանում են այդտեղ, և հիմա մեր խնդիրը այդ գործունեությունը կամ այդ ժամանցը ավելի հարմարավետ դարձնելն է, որովհետև այստեղ խնդիրը ինչ է, ես էլ քանի որ տեղում եղել եմ և ուսումնասիրել եմ իրավիճակը, որ խնդիր կա, որ մարդը այդտեղ ավելի երկար ժամանակ անցկացնելու համար ունի որոշակի սահմանափակումներ, որովհետև դե վազքը վազք, սպորտը սպորտ, հեծանիվը հեծանիվ, բայց դա անընդհատ չի, այսինքն լավ, ժամուկես, 2 ժամ զբաղվում ես դրանով, մի բաժակ թեյ, սուրճ խմելու կամ ուղղակի նստել, հանգստանալու անհրաժեշտություն կա, և հիմա ամբողջը արվում է այդ ժամանցի այդ ձևը հնարավորինս այդ տարածքում երկարացնելու և հնարավորինս, ինչպես ընդունված է ասել, էկո միջավայրում անցկացնելու հնարավորություն ստեղծելու եւ հարմարավետ դարձնելու եւ երկարացնելու մասին է։ Իհարկե մենք տեղում նախագիծը նայել ենք, այսինքն եւ շատ լավ նախագիծ է եւ պետք է պարզապես իրականացնել այն տրամաբանությամբ, որ մենք Հրազդանի կիրճի ավելի խոշոր հատվածը, ինչպես ասեց պարոն Ավինյան, ուսումնասիրված է։ Հիմա կառավարությունը իր աշխատանքը պետք է անի, ազգային ժողովում մեր գործընկերները հույս ունեմ կընդունեն այդ օրենքը, որից հետո արդեն տարածքը հատուկ կարգավիճակ կստանա, որովհետև ցավոք սրտի այդտեղ էլ մենք դեֆորմացիաներ ունենք։ Իհարկե մենք այդտեղ շատ ցանկություն չունենք, որպեսզի անհարմարավետություններ ստեղծենք, այդ թվում ներդրումների համար, նրանք, որոնք կարող են համատեղվել այդ տրամաբանության մեջ, ինտեգրվել այդ տրամաբանությանը, մենք խնդիր չենք տեսնում, բայց ընդհանուր առմամբ պետք է արձանագրել, որ դա հսկայական մեծ տարածք է եւ շատ մեծ պոտենցիալ ունի եւ Երևան քաղաքում ընդհանուր առմամբ եւ օդի որակի, եւ կյանքի որակի բարելավման առումով շատ մեծ պոտենցիալ ունի եւ մենք այդ նախագիծը պետք է սկսենք իրականացնել եւ այսպիսով սկսում ենք իրականացնել։ Համեցեք։ Պարոն վարչապետ, այո, մենք նույնիսկ արդեն իսկ համաձայնագիրն ենք կնքել որոշակի ֆինանսական միջոցներ հատկացնելով եւ այնտեղ տեղում ուսումնասիրություններն են իրականացվում եւ արդեն շատ շուտով օրերի ընթացքում բուն շինարարական աշխատանքներն են ընթանալու։